summer challenge. Get me and get me some money. Բարի գալուստ մեր երկրորդ եթեր։ Մեզ շատ են ասում, միշտ ասել են, միշտ լսում ենք, ինձ թվում է, կլսենք, որ տափակ են ձեր հումորները, ծիծաղալու չեն, այնտես մարդիկ կան էլի, նո՞ւ բոլորի մասին չի խոսքը։ Մի հատ ինտելեկտուալ բան չունեք, բան, ու այսօրվա էջը նվիրված է իրանց, որտեղ մենք տղաներով երկու ամիս աշխատել ենք ու գրել ենք շատ բաներ, 10 հատ։ Ու հիմա ուզում եմ կարդամ, մի գուցե նաև իրանց համար ծիծաղալու կլինի։ Գնացինք։ Շամիրամի կախովի այգիները կախվելուց առաջ նամակ են թողել։ Ուսուրական վագրերը ջղայնանում են, որ իրանց ամեն օր հաշվում են։ Պարզվել է, որ Նյեֆերտիտի Թագուհի անունը 4-րդ ռազմերը։ Հին Հռոմում մերկ և առնական տղամարդկանց նկարում էին Playboy ժուրնալի մեջ։ Պարզվել է, որ Մենդելևի պարբերական աղյուսակը Բարբրի է եղել։ Գարի Կասպարովը կիսով չափ հրեա, կիսով չափ հայ։ Հենց հաղթում է հրեա, հենց պարտվում է հայ։ Ջենիֆեր Լոպեզի մի միլիոնից բան չի մնացել, սաղ ապրցը-պրց ծախսվել է ու տակը մնացել է մի 50,000։ Չինական ամեն ինչը անորակ է, նույնիսկ չինացի աղջիկները ամուսնանալուց հետո երկրորդ օրը փչանում են։ Գլամուր քյարթուները Շանել համար 5 են թքում։ Եգիպտոսի փարավոն Էխնատոնը ստեղծելով մոնոթեիզմ Եգիպտոսում ստիպեց, որ Լիլուն չհասկանա, ինչի մասին եմ ես հիմա խոսում։ Չարենց ձեզ համար։ Get out here and get me some money.